Կլուբնիկի ռեֆորմի ամբողջ հմայքը ջուրը լցվեց։ Պաշտպանության նախարարի երեկվա խորհրդակցությունից հետո փորձագետներից մինչև քաղաքական գործիչ նույնն են ասում։ Այդ սոված զինվորներից մեկը կամ այն մարդը, ով տեսել է այդ սոված զինվորներին, ես եմ։ Ընդամենը 10 օր է անցել այն բանից, երբ խորհրդարանական մեծամասնությունը երկրի թիվ 1 քաղաքական ամբիոնից պնդում էր, թե նախկինների ժամանակ բանակում օրերով սոված էին մնում, եւ պարզվում է, այդ հիմա բանակի սնունդը չի համապատասխանում պահանջներին։ Էս ի՞նչ է, էլի։ Ու մենք ձեզ հարց պետք է տանք, էս ի՞նչ է անում ձեր պայուսն, ոչ թե դուք ասեք, ես տեղյակ չեմ, լավ չէ որ տեղյակ չեմ, ուրեմն դուք ձեր տեղում չեք։ Այդ ինչպես Փաշինյանը ընտրություններից առաջ ասում էր, որ մենք սննդի հարց ենք լուծել։ Մինչև սա նաև Facebook-յան էջում էր տեսանյութ հրապարակել, գրել, ելակը մտավ զորամաս։ Իսկ այն նախկինների օրոք ոչ բանջարեղեն էր ուտում զինվորը, ոչ միրգ, իրենց գալուց հետո անգամ թեյը լիմոնով դարձավ։ Թեյը լիմոնով, վիտամինների բանի, խնջի։ Իսկ բանջարեղենն օրինակ մեղրի զորամասում այնքան շատ էր, ափսոս վարչապետը չէր հասցրել նկարել։ Խոհանոցում մի հատ մեծ կացա էր դրած և պամիդոր վարունգ էր կտրտած, այդ կացաների լիքն էին կտրտած, ես լացի այդ պահին բան էլ չարեցի, չնկարեցել ուղղակի։ Այդ ինչ եղավ սննդի միրգ բանջարեղենի լիուբոլ կացաներով ճաշարանների հետ։ Սա երևի թե կարելի համարել դավաճանության հոտվածներից մեկը։ Իշխանության նախարարն է խնդրի մասին հայտարարում, ասում, որ խախտումներ թույլ տված ընկերությունների դեմ պետք է կիրառել իրավական ողջ գործիքակազմը։ Նախարարը ուզում է իմիտացիա անել, որ իբր իր տեղում է գտնվում և տիրապետում է իրավիճակին, և կա այստեղ երկրորդ տարբերակի իհարկե։ Պահեստազորի փոխգնդապետ Ռազմին Գևորքյանը, ով նաև զորակոչային և զորահավաքային ծառայությունում է աշխատել, ավելի շատ երկրորդ տարբերակին է հակված։ Հիմնականում շտաբային իշխանությունն ինքն իր մեջ էլ է նախկին ու ներկայանում, ցանկանում ազատվել նախկիններից։ Նախկին երկու պարտված նախարարի Տոնոյան Դավիթի և Վաղարշակ Կարությունյանի կողմից, այսինքն այդ տենդերները այդ ժամանակ են շահել, այդ ընկերությունները, և հիմա Արշակ Կարապետյան եկել, ինձ թվում է, որ հավանաբար շատ շուտ ապագայում այդ տվյալ ընկերություններից ոմանք արդեն գործառույթներ չեն իրականացնի բանակում, կհայտնվեն նոր ընկերություններ։ Զորքին օրը 3 անգամ սնունդով ապահովելը միլիարդների շրջանառություն է ենթադրում։ Դա լավ պատառ է համարվում փողաշխարհի համար։ Այո։ Կոռուպցիոն ռիսկերի հավանականության մասին Գևորքյանը չի խոսում, վստահ է, որ գիտակից մարդիկ իրենք էլ եզրակացություններ կանեն։ Գևորքյանն ուղղակի գիտի, Կարապետյանը մատակարարներից մի դեպքում չի ազատվի, եթե իրեն ենթարկվեն։ Իր անմիջական ներկայությունը այդտեղ ունենա, իսկ այն նպատակը, որնա կարծում եմ բոլորիս արդեն պարզ է։ Արփիսկեսյան, Վաչեմատինյան, Հայլուր։